Լրագրի հովանավոր Design Shop Ծաղկի սրա Ստուդիո 3 888 545 0333 Բաժանումը սիրո համար կարծես քամի լինի կրակի համար Թույլը հանգցնում է ուժեղը բորբոքում Բարի երեկո Մեր հաղորդման հերոսներից շատերի մոտ Հարսենիած հանդեսի օրվա ընտրությունը կարծես ոչինչով պայմանավորված չէ Կարևորը ժամանակի մեջ ճիշտ տեղավորվելն է Բնական է, երբ հայտնվում ես այնպիսի իրավիճակներում, երբ բազմաթիվ խնդիրներ լուծելու հետ մեկտեղ նաև հայտնաբերում ես, որ ընդհանրապես ժամանակ չունես և մի պահ խուճապի ես մատնվում, բայց այս սիրահարվածներին կարծես դա էլ չխանգարեց։ Այսօրվա մեր հարսանեկան պատմության հերոսների մոտ վերջին րոպեին հասցրելու սկզբունքը գրեթե հետապնդեց նրան ողջ հարսանեկի ընթացքում, իսկ այսօրվա մեր հաղորդման հերոսներն են Արտյոմն ու Եվան։ Ուրեմն հարսանեկի օրը ընտրեցինք շատ շտապ ու հապճեպ, կարելի ասել, որտեվ ինչպես ողջ հարսանիքը։ Մեր մոտ նենց եղա, որ օրվա ընտրությունը համարյա մենք չենք ընտրել, որովհետև ծնողներս պետք է Ամերիկայից գային Երևան և նենց էր, որ դրանից հետո պիտի գնային ուրիշտեղ ինչ-որ հանգստանալու։ Դրա համար հենց այդ օրը պիտի լիներ, ոչ թե մենք ուզում էինք, այլ տենց ստացվեց։ Իրանք զանգեցին, ասում, որ կայս մի շաբաթը սեպտեմբերի 1-ից մինչև 7-ը։ Փեսային չէինք ճանաչում։ Եվան ծանոթացել էր Լոս Անջելեսում իր հետ շատ կարճ ժամանակով և մենք մեզ բաղ չէր վիճակվել տեսնելու, հետո ինքը որ գնաց, շատ արագ որոշեցին, որ պիտի ամուսնանան, ոչ թե նշանվեն։ Մենք Երևանում էինք, նենց ստացվեց, որ ինքը եկավ Ամերիկա, մի քանի օր հետո ես պետք կգայի։ Որ եկա, ինքը արդեն ստեղ էր, միջև ես խելքի եկա, հարցրեցի, բա Արտյոմը ո՞ն, հարցրեցին, Արտյոմը սիրահարվել ա, ու Արտյոմը չկա։ Այս երկու սիրահարվածների մոտ կարծես ամեն ինչ տարբեր էր։ Դու կարծում ես, որ նրանք ինչ-որ հատուկ բան են այլ տարբերվելու համար, ամենևին էլ ոչ։ Նրանք ընդամենը փորձել են լինել զուսպ, օրիգինալ և պարզ, և բոլորովին չունեին որևէ միտում բոլորին զարմացնելու։ Ուրեմն սրահը շատ շատ չէ, սրահը լուրջ հարց էր, երևի ամենալուրջ հարցը սրահն էր։ Սրահի ընտրությունը շատ հեշտ էր, որտեղ շատ ահագին քիչ մարդ էին գալու հարսանիքին և որոշեցինք փոքր և հասարակ տեղ ենք ուզում, շքեղ, տենց լիքը զարդերով տեղ չէինք ուզում, շատ հասարակ սուսպուս համարյա տեղ։ Նայում ենք շատ շատ տարբեր սրահներ ու ճիշտ ասած ես ու ծնողներս ենք նայում։ Եվ ընտրությունը կատարվեց Արտյոմի պապան մի տեղ… Մտացում ենք, որ ամենակարևորը երևի, որ բացի որ ինչ-որ պատը սիրուն զարդարված լինում, ինչ-որ սիր համով էլ լիներ այդ ամեն ինչը։ Խորհուրդ տվեց և գնացինք, տեսանք, շատ հավանեցինք և մի օր տևեց, գնացինք, տեսանք, ասինք վերցնում ենք, էլ ուրիշ տեղեր տարբեր նայելու չկար։ Ու ավելի սկսեցինք իմանալ, որ դե համով, ասենք, խորովածը, քանստե որ դե ավելի պատը սիրում է։ Ու շատ տարնակա, որ եկանք մի հատ երրորդ մասի ռեստորանը, որ երևի կյանքում ոչ մեկ չի գնում։ Այդ մոմենտին ինչ էլ տեսնեի իմ սրտով կլներ, որտեղ շատ քիչ ժամանակ էր մնացել և շատ քիչ տեղեր կան, որ փոքր էին և պարզ։ Բայց ընդդեմ այդ հին Երևանցի բիձուկներ ասում, որ ընդդեմ այդ խորովածը, որ ոչմ էլ ոչ մի բան պետք չի այդ հարսանիքին, էլի։ Ու եկանք, ասացինք, սենց բան ենք լսել ձեր մասին, ասին, հա, իհարկե։ Ուտելիքը շատ կարևոր բան էր իմ համար, որովհետև ես ուտել շատ եմ սիրում և երբ որ մեկը գնում է հարսանիքի, եթե ուտելիքը համով չէ, իրանք հետ են գալի դժգոհելով, որ բան չկերանք կամ համով չէր։ Եթե նույնիսկ տեղը սիրուն չի և երաժշտությունը վատա, ուտելիքը միշտ հիշվում է և դա շատ կարևոր էր, եթե համով է, ամեն ինչ լավ կանցնի։ Սրահը զարդարելը շատ հետաքրքիր սրահ էր, որտեղ ոնց որ բաներ մեջ քարանձավի, բայց ոչ տենց մուկ, այլ ավել բաց, չի գիտեմ ինչ, ոնց բացատրամ։ Սրայի ձևավորումը ինձ շատ դուր չեկավ, ինչ-որ իրանք առաջարկում էին, որտև լրիվ լիներ տիպիկ, տենց լիքը, ծաղիկներ, զարդարանք, և ես ուզում էի շատ պարզ, նույնիսկ գույնավոր դաշտի ծաղիկներ, որտև Հայաստանում շատ սիրուն է դաշտի ծաղիկները, շատ պարզ բան էի ուզում, բայց նենց եղա, որ վերջի րոպեին չէին կարող գտնել դաշտի ծաղիկներ, դրա համար Արտյոմի մաման օգնեց շատ սիրուն վարդեր պարզ սպիտակ գտնել և դրանով զարդարվեց զալը։ Ծաղիկների զարդարումը սրահը շատ, չգիտեմ, ինքը արել էր փորձնական ինչ-որ ֆոտոներ ցույց տվեց, վիդեոներ, չէ՞, այնպես միշտ ունենում են, այս էլ 93 թվին, բան, մեկի հարսանիքն է, լավ ծաղիկներ։ Դե պարզ է, ծաղիկներ, բան, այս մայրս էր շատ բան անում, ծաղիկների հարցը, բան ուզում էր որ լինի։ Ես իրան վստահեցի լուրի, որտեվ ինքը շատ իհարկե ջահել, ճաշակով մոդեռն կին է և գիտե, որ լավ բան կընտրեր, դրա համար ես իրան հանձնեցի այդ գործը, սովորաբար գիտեմ հարցն այդ ամեն ինչ անում, պիտի մանրամասն լինի, բայց ասեցի, դե հիմա մի բան ընտրի, վստահում եմ և ճիշտն ասած ինքը լավ բան ընտրեց, դե հասարակ սպիտակ վարդ էր։
Ընդհանրապես ոչ մի բանին չեմ խառնվել հարսանիքի, որովհետև նախ տարածությունը շատ մեծ էր, որպեսզի ես խառնվեի։ Չէ, ամեն ինչ ամենակարևորը, որ ոչ մի արտարոց ինչ-որ բան չէր տեղում։ Արտարոց ավելի հետաքրքիր բաներ ներքին տեղ ունեցել, որը բայց այդ հենց այդ կազմակերպչական բան ծաղիկը նայենք, բան դες բան չի եղել, որովհետև համ ժամանակ չկար։ Ես ինչ-որ տուրնաների մեջտեղը հարսանիքից հետո գնացի համերգների։ Երկրորդը ես լրի վստահում եմ եւ այն իր ընտրությունների մեջ եւ վստահ եի, որ ինչ էլ որ ընտրի պետքա լավը լինի։ Ես կսիրեմ ծաղկի փունջս նաեւ արծիվի մայրներ ընտրել, շատ սիրում փոքրիկ սպիտակ վարդեր։ Իմ համար կարևոր չի երբան խառնվել այդ հարցերի մեջ, որովհետեւ դրանք երկրորդական բաներ են լրիվ։ Ամենակարևոր հարցը իմ համար, որ Եվան ճիշտ ընտրություն կատարած լիներ, դա էր կարևոր։ Ոբշեմ, պետք է անգերներով հավաքվենք ու մի բան էլ ավելացած, որ հարսանիքից առաջ ու հետո տենց քեֆեր էր ամեն օր կանգնած, որ այդ հարսանիքը պրոստը ոնց էր այդ մի օրերից մեկը լներ, էլի։ Այդ իմ ամենահաճելի պահը էդ էր, որովհետև ինքը չդարավ շուտ մեծ քեֆ կամ փոքր քեֆ, ինքը լավ կյանքի մի օր էր, ուղղակի շատ իմ ամենասիրած ընկերներով հավաքվել ենք ու լավ քեֆ իր թթի արաղով։ Ձեր հարսանյաց արարողության օրիգինալ եւ չկրկնվող ձևավորումը կարող եք վստահել ժամանակի հետ քայլող եւ իր ոճով տարբերվող դիզայն շոփ ծաղկի սրահին։ Պետք է ասեմ, որ այս հարսանիքում հարսանեկան տորտի ընտրությանը մոտեցել էին շատ բծախնդիր։ Ամենակարևոր այն պետք է լիներ համեղ եւ գեղեցիկ, իսկ նրա ընտրությամբ զբաղվել էր հարսնացուն Եվան։ Ուրեմն տորտի հարցով միանգամից կինս ասաց, որ ինքը կզբաղվի, դաշը որ ինքը զբաղված էր իր այդ շորերով մեկ ապնո, բայց ասաց տորտին վրա։ Քաղցրեղենի ընտրությունը լրիվ իմ վրա էր, ես շատ եմ սիրում քաղցրեղեն, արդյոմը շատ չէ, բայց ես հատուկ տարբեր տեղեր գնացի, ծաղիկից ավելի կարևոր իմ համար տորտներ։ Քանի որ ընդդեմ միշտ հաճախորդներ ենք, որ գնի որ գնացինք, ասենք, ոբշեմ, հարսանեք բան, տորտա պետք ընդդեմ ասեն, վայ, երեխիկ ջան, ձեր համար հատուկ մի հատ։ Այս ամենալավ տորտ էր բան։ Գնացի տարբեր տեղեր, ամենտեղ համարեցի եւ տեսա, որ նրանք լավ է եւ մի տեղ գտա։ Իմ կարծիքով շատ համեղ տորտ էր, որովհետեւ միշտ տորտը չի ուտվում, չէ՞, հարսանեքին արդեն այդքան խորոված տոլմա բան։ Ամեն ինչ իր համ է արել իրանց եւ մի բան ընտրեցի, որ իրոք այնքան համով էր, որ մի քանի օր հետո հարսանեքից մարդիկ ասում էին շատ համով տորտ էր, որտեղից է։ Բայց այս տորտը դից նայում է ուշադիր, էլ որտեվ ինձ միշտ թվում էր իսկ իմ հարսանեկին այդ տորտը կուտվի գոնե մեկը, բայց կարծիքով ամեն մեկն էլ շատ գերով գոհ էին։ Եվ տեսքը ուղղակի ուզում էի դից մրգով եւ համով սիրուն տեսք ունեն, անպայման չի զալի հետ սազի, ուղղակի ինքը լավ տորտ լինի, ամենակարևորը որ շատ համով լինի։ Ես թխված շատ չեմ պատրաստում, բայց սիրում եմ պատրաստել։ Երբ որ պատրաստում եմ իրոք այնպես հոգով սրտով ամեն ինչով անում եմ, բայց շատ հաճախ չեմ պատրաստում։ Մի հատ խմորեղեն շատ սիրած, որ միշտ որտեղ էլ գնամ, եթե տենում եմ այդ խմորեղեն, այնտեղ գտնվում է, դա ուրախ, ավելի ուրախ անցնում էլ այդ երեկոն։ Չգիտեմ խո, բայց Նապոլեոնն է։ Էլի, համը ավելի կարևոր է, քան տեսքը իմ համար։ Փորձը ցույց է տալիս, որ բոլոր հարսանցների համար հարսանեկան զգեստն ընտրելը ամենաբարձն է եւ անկանխատեսելին։ Երբեմն թվում է, որ այն հարյուրավոր զգեստերի մեջ անհնար է չգտնել մեկը, որը կլինի քոնը։ Ամենայն դեպս այդպես կարծում են տղամարդիկ։ Այս դեպքում էլ իհարկե հարսանցուն չմնաց առանց զգեստի, բայց ինչպես նա գտավ այն, կպատմի հենց ինքը հարսանցուն։ Իսկ փեսացու երազած կոստյումը, որը պետք է գեղեցկացներ նրան, փեսացու հետ մեկտեղ բազմաթիվ խոշնդոտների հանդիպեց։ Զգեստի ընտրությունը շատ հետաքրքիր պատմություն է եւ շատ եմ սիրում այդ պատմությունը պատմել, որովհետեւ ես Երևանում մոտ մի
ամիս, եթե ոչ մի քիչ ավելի քիչ, ամեն օր շոր եմ անցալիս եւ հաստատ չէի ուզում ուրած այն եկաշորը, որ հարսանիքի ժամանակ ուզում ես տժես։ Եվ չես կարա, որտեվ եկաշորը պետք է քաշտաս ցնեղից ընդեղ եւ ուզում եմ մի բան հանգիստ, ավելի սիրուն, պարզ եւ նուրբ եւ սիրուն իհարկե։ Այսինքն իմ կարծումը շատ հետաքրքիր է, բայց էդ էլ մի հատ բան էր, որ շատ եի ուզում, շատ ուզում եմ ինչ-որ պատկերացնել միշտ փոքր ժամանակում։ Երևանում այդպիսի շոր չկա։ Մենակ մի տեղ կար, որը վարձով $1000 կարա իր վարձել, այն է Երևանում։ Հյուգո Բոսի շատ մի հատ նուրբ կոստյումա, որ ոչ Լենա, ոչ չգիտեմ ինչ բան, այնպես մի հատ շատ օրիգինալ էր ու տեսել էի ու միշտ ասել էր, որ այսի երևի եթե մի օր այնպես ամուսնանամ, ծակվեմ, բան։ So, զանգեցի մամայիս եւ մամաս շատ շատ սիրուն շոր ընտրեց։ Սկսեցի օրերով ամեն օր գործի գնալու նման գնում էի խանութները եւ այ համար շոր էի ման գալիս։ Եվ մի օր առաջա վերը հարսանից մի օր առաջ եմ հակել այդ շորը եւ ոնց որ ին վրա էր կարած։ Մեկը հարմարա, մեկը հարմար չի եւ այլն, բայց շատ լավը դա էր, որ ես եւ այ ճաշակը շատ լավ գիտեի, շատ ճանաչում եմ լավ իրան եւ մի քիչ նման ենք իրար։ Տենց էլ շատ շատ լավ նստեց, շատ լավ եղավ, ամեն ինչ լավ անցավ եւ լավ պարվում էր շորի մեջ, ամենը կարևորը։ Չէի կարող պատկերացնել ավելի լավ շոր, որ կարայ ունենայի։ Չնայած որ չէի տեսել գնելուց, մայրս բերեց, հենց մի օր առաջ եմ փորձել եւ ամենալավ բանն է շորի, որ բարելուց կարաս այս հենց բաներ անես։ Դա շատ հաճելի էր։ Ինքը ուղղակի շատ բարձ սիրուն հանգիստ շոր էր, որը կարևոր էր, որ կարայ շարժվեր, բարեր, ամեն ինչ անեիր առանց դժվարությամբ։ Եվ իհարկե այդ տխուր բանն է, որ մենք այնքան քեֆ արեցինք այդ օրը, որ սաղ շորի տակը կեղտոտվելա ու նույնիսկ չի էլ անցնում, բայց ոչինչ, որտեղ դա մնում է լավի շատակ։ Վերջապես մի օր ճարեցի այդ հակցրեցի ընկերուս աղջկան, որը իր կոմպլեկցիան ունի համարյա, եւ ուղարկեցի նկարը, եւ ան հավանել էր բավական, բայց դե բնականը ուրիշ է։ So տարա հետս շորը, այն էլի անհանգիստ էի, որ կլինի վրան, չի լինի լավ, կհավանի, չի հավանի, բայց շատ հավանեց, նույնիսկ չհակաց, հենց որ տեսավ, ասեց մամաս, ի՞նչ սիրուն շոր է սարը։ Սովորական այդ տիպի բան գտա, բայց շատ բավականին տենց գներով, որ կարելի էր 25-ը հարսանիք անել, ոչ լավ երևի տենց ինչ։ Ուրեմն Արտյոմին կոստյում էինք տանում, իր հարսանիքի կոստյումը։ Ու հետո զանգեցի Ամերիկա, ասեցի, որ ես կոստյում եմ անցալիս ու հենց էս, հենց էս էս։ Հա, մի շաբաթից հետո հենց հարսանիքի առավոտ այդ կոստյումը եկավ, էլի։ Եկան երեխեքը, որ վերցնեն այդ օրը, որ նոր գնացել էինք շորերը, որ տանի, որ պետք է հագնվի, հետո գնա մեյքափ անելու։ Հա, ու ճանապարհին շալվարները կորել էին։ Շալվարները կորել էին։ Հիմա հանեցի, մանեմ գալիս, ամբողջ չամադանը տակնու վրա եմ անում, փեսացուի կոստյումը կա, շալվարը չկա։ Մնացել է անշալվար։ Ահա որ ստրեսի մեջ ընկա։ Ու հարսանեկից ցերեկը վազվզում էի սև Հյուգո Բոսի տակի շալվար մանգամ։ Չգիտեմ ինչ անեմ, մտածում եմ հիմա լավ, որտեղ է կորը, արդյոք չեմ բերել, հնարավոր չի, որ բերած լինեմ, ամեն ինչը դասավորել ենք, դրել ենք, միակ բանը մնում էր, որ երևի հանել են վրայից, բայց ինչի հետ շալվարը։ Չգիտեմ, ոչ մի քիչ պատմություն, բայց վերջը պատրաստ են։ Հետո շատ շատ ստրեսի մեջ ենք, մի օր ամնացել, ի՞նչ անենք հիմա, ո՞նց անենք, շալվար պետք է ճարենք, մյուս օրը գնացել ենք խանութները, մանենք գալիս, որ նույն շալվարի ճարենք, իհարկե նույն շալվարի չգտանք։ Ինշուրանս կարար լներ, պետք է լներ, էլի, որովհետև ես բեսամ խառնված երեկը, այդ վազվզելու մեջ այդ բանի կարողի մոտ գնալ, կարճացնել, բան այնտենց վիճակ։ Բայց հարմար մի բան ճարեցինք իհարկե, հետո մտածում էի, որ պետք չէր այդքան հուզվել շալվարի համար, իհարկե այդքան կարևոր բան չէր։ Հետո եկան իսկական շալվարներ, այնտենց սորի, այնտենց բանով թղթով, որ կորել էին ճամփին։ Նի հարբոյով սիրուն տղայա, ինչ էլ հագնի սազում ա իրան։ Բայց ես ատո ունեցա իմ երազած միակ կոստյումը, որ պրոստ ափսոս ես մի երբ հագնեմ, էլի երեխուս վիպուսկնային իրան։ Հիշում եմ այդ օրը, որ գնացել էինք Մորկրիս տնից մեծ դիվերսն էին, որ Արտյոմը եկավ իր կոստյումով, իրոք ոնց որ երկրորդ անգամ առաջի անգամ է իրան տեսնում։ Սիրուններ։ Կարծում եմ այդ երկար այդ ուռացման այդ շորերը, այդ փայլերը, նու ըստ մարդու, բայց Եվային շատ էր սազում, ինչ որ ինքը հակել էր իր խարակտերիստիկային։ Եվ շատ ինքը սիմպաթիչնի, մազերը կտրած։ Հա։ Եվան շատ սիրուններ է տրել իսկականից։ Կոստյումով երբեք չէի տեսել իրան, նույնիսկ նկարներում, դրա համար դաժե ասում ուրիշ էր ինքը, ոնց որ մի
ակնթարթ տնցնայցի ասացի այս սա աղջիկն է, որտեղ շատ շատ ուրիշ ձև երինք է։ Ոնց որ իրոք նորից էինք ծանոթանում, մի քիչ ամաչեցի նույնիսկ այդ պահին, շատ հետաքրքիր մոմենտ էր։ Ինքը իհարկե ավելի որպես կին ավելի ուրիշ ձև էր մոտիկացել այդ օրին։ Ես մի քիչ ավելի չերմուկը բան ծուր այդ խորովածը բերին բան։ Արտյոմի Հուգո Բոս կոստյումները շատ ստիլնի, մոլոդեց։ Ինչպես հիշում եք, հաղորդման սկզբում ես հատուկ նշեցի, որ այզուկը հանդեսել էր հարսանեկի ճոխության մասին բոլոր ընդունված օրենքները։ Եթե չեմ սխալվում, սա արդեն երկրորդ դեպքն է, երբ հարսնացուն և ֆեսացուն հրաժարվում են լիմուզինի ծառայություններից։ Ամենահետաքրքիրն այն է, որ երկու դեպքն էլ տեղի են ունեցել Հայաստանում։ Դալիճ գնացել ենք իմ քույրիկի ֆեսայի ավտոյով, չեմ էլ հիշում ինչ ավտո էր, ինչ որ բերեցին, ասին նստի ես ավտոն պետք է գնաս, նստեցին գնացինք։ Լիմուզին ընտրության պրոցեսը ես կարամ ասեմ, որ ես հատուկ ասել էի ոչ մի լիմուզիններ չլինեն։ Առանձնապես շատ-շատ մարդ չկար, կար երևի մի 70-80 հոգի։ Լիմուզին, չէ, լիմուզին չէի ուզում։ Որովհետև մենք մի պահ կար Երևանում ապրում էինք Պրոսպեկտի շուկայի մոտ և ընդեղ մի հատ եկեղեցի կա, որ ամեն օր մի 7-8 հատ հարսանիկ այդ սիգնալներով անցնում էին, արդեն դա դարձել էր, որ հասկացանք։ Միջալյոց երկուսով շատ բաներ նման ենք, դրա համար ավելի հեշտ եղավ այդ հարսանիքի հարցը, որովհետև ասենք ինչ-որ ես չէի սիրում, ինքն էլ չէր սիրում, ինքը ինչ-որ ուզում էր, ձել էր դուր գալիս, էլի շատ լավ էր, էլի ոչ թե տենց վայ չէ, անենք էսի, ինչ անենք էս, ծաղը կվերցնենք տենց։ Մարդ տենց պետի ամուսնանա, ինձ թվում է, իրենք շատ իրար սազում են։ Ոչ մի սիգնալներով, մեր համար հանգիստ գնանք եկեղեցի, կարծեմ Արտյոմի ընկերը մի հատ մեծ GP տեսակի BMW է, թե ինչ չեմ հիշում, մի հատ մեքենա էր։ Լիմուզին չէ, ուղղակի շատ-շատ մոտիկ ընկերներ ունեմ, որոնք շատ լավ երաժիշտներ են ու նվագում են ռաբիզ աշխարհում երաժշտության, դրա համար իրանք ունեն լավ մեքենաներ։ Կոնկրետ չեմ հիշում, որովհետև ես մեքենաների մեջ հեչ չկամ։ Ես իրանց սաղին ցավը տանեմ, շատ եմ սիրում, շատ մերսիներ եմ միշտ ասում։ Եթե ինձ լիներ մի հատ convertible վերևից բաց հանգիստ երկու հոգանոց կլներ, բայց պարզ մեքենաներով առանց սիգնալ տալու գնացինք եկեղեցի սուսպուս, մտանք ներս։ Կուկլա չէ, չէ, կուկլա չկա։ Կուկլա չկա, չէ, կուկլա չկա է ախր։ Բա ամենախոխմանն էր, որ հարևանները հագնվել էին ու ճանապարհին սենց կանգնել էին։ Սենց լուրջ դառը դեմքերը բան գիտեք հայկականը։ Այն հայտնի ասացվածքը, թե լավ ընկերը բարի կամից է լավ է, բոլորս ենք լսել։ Բայց երբ լավ ընկերը նաև շատ լավ ոսկերի չէ, այլևս կարելի է չանանք ստանալ։ Մատանիների ընտրության մասին մեզ շատ մանրամասն պատմեցին մեր նորապսակները։ Ունեմ շատ տաղանդավոր մեծ ընկեր ոսկերիչ։ Մատանիների ընտրությունը շատ ծիծաղալի պատմություն էր, որտեղ Արտյոմ մի ընկեր ունի, որ ինքը մատանիներ է սարքում և ահագին երկար տևեց այդ պրոսեսը, որ ինքը պիտի գար, մեր չափերը վերցներ։ Ինքը գիտեք ինչ էր անում, ինքը նկարում էր ինչ-որ ձև, բերում էր ցույց էր տալիս, ասում էր սենց այդ ինձի ունեմ, բայց հենց առաջի նկարեցից ասենք հայեցի է, ուղղակի չգիտեմ մանեմ ու նստը, այդ իր մատանիների վրա անուններ գրել, այդել ենք սիրում։ Քեր, արդեն մի քանի օր էր մնաց այս արսանիքին, դեռ մատանիներ չկար։ Ու ինքը շատ հետաքրքիր բան պատրաստեց, հեսա չի գնում, ցույց կտամ։ Եվ մենք որոշեցինք, որ մի յուրահատուկ տարբեր տարօրինակ մի մատանի լինի, որ շորերի հետ բոլոր սազի։ Ուրի մոտ գնացի ասի այդ ուզում եմ տենց մատանի, որ լրիվ ինքն էլ է տենց շատ կրեատիվ տղա ու ասեցի, ոպշում համ պատկերասու քո համար ես անում տենց քո ու քո ընկերու համար։ Դրա համար սևով ինչ-որ մի բան եղավ ու մեջը մեր անունները գրեցինք շատ պարզ և ինքը հաճելի է իրան հագնել, որտեղ բոլոր շորերից է ծազումը, որը կարևոր է։ Ռաբիզ բաներ էլ էտ, իրար անունները գրել, իմ մատանի վրա և այ անունը, և հակառակը։ Ստուդիո 3 առաջարկում եմ ձեզ ամենավորակյալ և պրոֆեսիոնալ վիդեո և ֆոտո ծառայությունները, որոնք կհավերժացնեն ձեր կյանքի ամենաերջանիկ պահերը։ Նոր մոտեցում, նոր գաղափարներ, ժամանակակից ոչ, այսպես է աշխատում Ստուդիո 3.
Զանգարեք հենց հիմա 888-545-0333. Video Photo Production ձեր առիթների համար. Studio 3 888-545-0333. Կարող եք պատկերացնել, թե ինչ է զգում մայրը, ում երեխան որոշել է ամուսնանալ, իսկ նրա ընտրյալի մասին գրեթե ոչինչ չգիտես։ Միթե կարելի է խանգարել սիրող մայրիկին, որպեսզի նա հետաքրքրվի, թե ինչպիսին է նրա ապագա փեսան։ Ես էլ չէի տեսել Արտյոմին, որը շատ ինձ շատ-շատ էր մտահոգում ամենակարևոր հարցներ, որ ես աղջկան մենք ամուսնացնում ենք, ում հետ ամուսնանում, ով ա տղան, ինչ ա միա, չենք տեսել, չենք խոսացել, բայց ես իմ բոլոր ծանոթություններով Երևանի աշխատել էի տեղեկություններ հավաքել Արտյոմի մասին և շատ-շատ-շատ լավ բաներ էի լսել, ինչ որ սրտից խորքում հանգիստ էի, որ չէ, լավ տղայա լինելու, բայց ամեն դեպքում հանդիպումը շատ կարևոր էր իմ համար, որ անձնական իմ դուրը գար ինքը որպես մարդ և երբ որ մենք գնացինք, առաջի անգամ իրան տեսա, շատ-շատ հավանեցի, շատ, նույնիսկ չկարողացա զսպեի, որ այնքան շատ եմ հավանել, ասի, ապրես Եվա ջան, ինչ լավ տղա ես ճարել։ Մեր հարսանիքի ուրախությունը սկսեց այն մոմենտից, երբ որ Արտյոմի ընտանիքը և Արտյոմը եկան ինձ վերցնելու մոր քույրիս տնից, այնտեղ արդեն մի քանի բաժակ խմվել էր, տրամադրությունը բարձր էր, երբ որ հասանք եկեղեցի, արդեն մենք լրիվ, ոնց որ ծիծաղում ենք, ուրախանում ենք, անեկդոտներ ա պատմվում, ինչ որ շատ լավ ժամանակ էր, այդ հուզմունք, լուրջ, բան չկար, նույնիսկ տետերը մի մոմենտ կարծեմ ծիծաղաց մեր հետ։ Գիտեք, ուրեմն ինքը տարբեր, չեմ ուզում ասում, որ ինքը լավն էր սաղից կամ չգիտեմ, իհարկե տարբեր է, տարբեր մարդիկ են, տարբեր զգացմունքներ, ուղղակի մեր հարսանիքը շատ տարբեր էր ոչ միայն այն բանը, որ չենք ուզում իհարկե, որ բոլոր ուրիշ հարսանիքների նման լինի, բայց մենք հատուկ բան չարեցինք, որ դա այդպես լինի։ Եվ ես, և կինս, և ընկերները, որոնք ներկա են հարսանիքի, դա սովորական անձնավորություններ չեն ոչ մեկ էլ։ Ուղղակի մեր բնավորությունն ենց է, որ մենք ամեն ինչ սիրում ենք պարզի մեջ, ճող, մող, թե նայի, ինչքան փող եմ ծախսել ծաղիկների վրա, տես ինչ ավտո ունենք, տես, այդ բանը բոլորին մեզ չէ հետաքրքրում, ես նույնիսկ խուսափում եմ տենց բաներից, որ ուշադրություն լինի, տեսեք մենք ինչ ունենք, ինչ ենք անում, ավելի մեզ համար կարևոր էր, որ պարզ և սիրուն և հաճելի լինի հյուրերի համար, նաև մեր համար հաճելի լինի։ Անպայման չի հարսանիքը լինի ինչ-որ շքեղ երեք հարգանի պալատում, թե ինչքան ծաղիկով, թե լիմուզիներով։ Դրա համար ավտոների շքեղության ավելի կարևորը թթի արաղն էր տան սարքած, որ մեր թամադան վերել էր։ Նախ սաղ երաժիշներ էին, շատ լավ անցավ, թթի արաղն է պետք ես էլ շեշնեմ, որտեղ շատ բան փոխեց դա։ Ու մի ժամվա ընթացքում բոլորը լավ ժամանակին անցկացնում և էլ կապ չունի, ինչ ավտոյով ես եկել, ինչ ծաղիկներ ադրած, ուղղակի լավ ժամանակ են մարդիկ անցկացնում, ուրախություն, նկարների մեջ տենց բոլորը շատ ուրախ են, դա ավելի կարևոր էր մեր համար։ Փայլում էր երջանկությունից, այսինքն ոչ թե մեյքափն էր սիրուն կամ որևէ մի ուրիշ բանի, ինքը շատ երջանիկ էր, ես էլ որ իրան տեսնում էի տենց երջանիկ, ես էլ նույն ձևի երջանիկ էի զգում։ Բայց ամեն մեկ ուներ իր մեծ աշխարհանքս, ներքին արտաքին ազդող, որ լավ, շատ։ Եվ կարամ ասեմ, որ ինքը տենց պարզ ու տարբեր եղավ նրանից է, որ մեր բնարավորություններն էլ են մի քիչ այդ ձևով, ոչ թե ուզում էինք տարբեր լինենք, ուղղակի տարբեր ստացվեց։ Ու որ 80-ակի տենց հավաքվում է, չի կարա ուղղակի սովորական հարսանիք լինի։ Թեկուզ որ չկար երաժշտություն, էլի եմ ասում չկար երաժշտություն, որտով զալի 98%-ը երաժիշներ էին։ Ու ընտիր խորոված էր, ես էլ սիրուն հագնվել պատրաստվել էի։ Եվ որ հասանք զալ, ես ոչ սարսափ ոչ մի միտք չունեի ուղղակի նստելու, նայելու, ես շատ եմ սիրում պարել, ուրախանալ և հատկապես հարսանիքի օրը ինչի՞ չպտի ամենաշատը դու ուրախանաս ու պարես, ոչ թե նստես։ Չնայած եթե հարցեր կան, որ դա ընտրում են, ես դեմ չեմ, դա ձեր ընտրությունն է, բայց ես ուզում էի լրիվ, ինչքան կարայի, խմեի, պարայի, ուտեի, լավ ժամանակ անցկացնեի, որտեղ էսի շատ կարևոր օր էր։ Իմ համար շատ հետաքրքիր, որտեղ նախ մարդիկ էին սաղ հետաքրքիր, սաղին ճանաչում էի, ամեն մեկ ինչ-որ մի տաղանդավոր երաժիշտ, հետո այդ մի քիչ խմելուց հետո, ինձ որ ասում են, քաղցրացավ ամեն ինչը, հետո երաժշտությունն էր շատ հետաքրքիր, որտեղ ստանդարտ չէր։ Սրանք տենց բաներ չեն սիրում, դա հոլ մհոլ ոչի բան չկար։ Մամ։ Հա, բայց տենց Արմենչիկի կլավիշնիկ, Թաթի Բարաբանշի բան, սա կավոր ընկերներս են ջոգում ես ու տենց պրովը զանգել, երախոսով եք։ Հիշում եմ, որ հարսանիքի վերջում իր փոր ընդունված է այդ հարսի վատկից, որ հանում են, շպրտում են հետ, ես բռնեցի, հիմա մտացում եմ այդ հարցի շուրջ, շատ լուրջ։
Հարսանիկը ավարտվեց ահագին շուտ, որովհետև զալը ինչ որ օրենքներ ուներ, որ մենք 12-ին, կարծեմ 12-ին բրցնում ենք, բայց մենք մեծահասակներին ուղարկեցինք տուն։ Ես համաձայն չեմ դրան, որ մեզ շուտ են ուղարկել, որովհետև ես էլ, ինչպես Եվան էր ասում, այդ թթի արաղը երևի ինձ վրա էր մի քիչ ազդել։ Եվ ջահելներով գնացինք ավանտգարդ ֆոլկակում։ Ես չնայած շատ թթի արաղ էի խմել։ Հետո իհարկե այդ որ կյանքումդ առաջի անգամ այդպես բան դել եմ մեծ շուր տարես է ինձ ձեզ էլ։ Շատ չեմ հիշում մանրամասնությունները։ Չեմ հիշում։ Արտյոմ եկավ, ասեց. Մենք գնում ենք Դիլիջան, հենց հիմա։ Դրա համար 4 հոգով հենց հարսանիքի 3-ին գնացինք Դիլիջան եւ շարունակեցինք հարսանիքը։ Որ շատ ուրախ էինք, շատ-շատ պարեցինք, շատ ուրախացանք եւ ժամանակին էր ոնց որ բոլորս էլ գնացինք։ Նկարներն էին նայում այս վերջերս, էլի հիշողություններ որ հետ եկան, նկարներն էլ շատ լավ ստացվան։ Մի խոսքով, եթե պատրաստվում հարսանիքի նման կերպով կլինի շատ կարևոր է մարդիկ իրար սիրեն, հարգեն եւ ինձ թվում է այդ մնացած լիմուզիններն ու շքեղ պալատներն ու ծաղիկները լինեն չլինեն կարևոր է սերն ու իրենց հարաբերությունները իրար ճիշտ հասկանալը։ Ես որպես հայ աղջիկ ճիշտ ասեմ, ամուսնությունը ինձ երբեք շատ չէր տենց ոգևորում, որ չեմ կարող սպասեմ երբեմ ամուսնանալու։ Իմ համար ավելի շատ կարևոր էր սիրահարվելը եւ իսկապես սիրահարվելը, ոչ թե ամուսնանալ, որտեվ ժամանակն է եկել արդեն ընտանիքի համար ճիշտ բանը պետք է անես, իրոք պետք է ճիշտ բանը անես քո համար։ Եթե իրոք սիրում ես մեկին եւ ճիշտ զույգն է, ամուսնությունը արդեն լավ, դա էլ անենք եւ ընտանիքները մեր միանան։ Ես իրոք ինձ համարում եմ աշխարհի Ձեզերքի ամենա ուրախ կանանցից մեկը, որտեղ մեկին ունեմ, որ իմ ընկերն է, ոչ միայն ամուսինս, իմ ընկերն է եւ իրար հետ կարանք ամեն ինչ անենք, լավ ժամանակ անցկացնենք եւ այդ օրը հատկապես մի հատ մեծ քեֆ էր, սկզբից մինչեւ վերջ պատրաստվելը, հարսանիքը, եկեղեցին, Դիլիջանը, մյուս օրը եւ դրանից ամեն օր ոնց որ շատ լավ մի հատ ընկերոջ հետ լավ ժամանակ ես անցկացնում։ Եվ ես դա ցանկանում եմ բոլորին, ով մտածում են ամուսնության մասին, որ իրոք ամուսնացեք ձեր ընկերոջ հետ, մեկին, որ շատ սիրում եք եւ կարող եք հաստատ ամեն ինչի վրա ծիծաղալ իրար հետ։ Տարոսը ձեզ։ Ստուդիո 3 888 545 0333 Ծրագրի հովանավոր Design Shop Ծաղկի սրա։ Այն ոգևորվածությունը, որը զրույցի ընթացքում զգացի ես, նույնիսկ հարսանեկի ծամիսներ անց, շատ մեծ էր։ Ուզում եմ, որ նրանց մոտ միշտ այդպես լինի։ Դուք էլ պահպանեք ձեր սերը եւ եղեք երջանիկ։ Տարոսը ձեզ։ Եթե դուք էլ ուզում եք դառնալ մեր հաղորդման հերոսները, զանգահարեք։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Այս ծրագիրը օգնում է ամուսնացող զույգերին կողմնորոշվել, թե ինչպես պետք է ճիշտ կազմակերպել հարսանեկան առողջությունը։ Ո՞րս ժամում հասկանալ հասանեկան առողջությունը, որտեղից ցերք բերել ամենակերեցիկ հարսանյաց գեստը։ Որ լիմուզին ծառայությունն է ամենաապահովը, որ ցաղկի սրահը կառաջարկի ամենալավ դիզայնը, որտեղից ցերք բերել ամենաօրիգինալ մատանին։ Իսկ մեր ծրագիրը իր հերթին կօգնի բիզնեսմեններին առաջարկել նորապսակներին իրենց ծառայությունները։ Գովազդի համար զանգահարեք 818 634 9999։